Գործակարգավարական խորհրդակցությունը մեկնարկում է նոր նշանակման մասին հայտարարությամբ։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի սպորտի եւ երիտասարդության հարցերի վարչության պետ է նշանակվել։ Իսկ նախորդ շաբաթ ավարտվել են Եռաբլուր զինվորական պանթեոնի կամարից դեպի աստիճանահարթակ ճանապարհատվացի 1.3 տասնորդական կիլոմետր արտաքին լուսավորության ցանցի կառուցման աշխատանքները։ Եռաբլուրում մի հատված է կար, որ լուսավորությունը պետք է շարունակենք, չէ՞, դրա մասով ինչ ենք արել։ Սպասում ենք հեցի գրությանը, թե ընդգնեք երկարոցի գրությանը, թե ինչ գումար է կազմելու այդ հատվածում, որը դրա պլանավորենք։ Պարոն Գրիգորյան, երբ կտակ այդ տեղեկատվությունը։ Պարոն քաղաքապետ, արդեն սկսել ենք նախագծումը, կարծում եմ մի երկու օրից պատրաստ կլինի եւ կփոխանցեմ ես։ Շատ բարի, այդ հետևեք, որ ամբողջական վերջացնենք, կիսատ չմնա այդ հատվածը։ Մայրաքաղաքում շարունակվում են նաեւ գծանշումների ու նյու ջերսիների ներկման աշխատանքները։ Այն վայրերում, որտեղ գծանշում արել էին, հետո այնտեղ անհասկանալի էր, այդտեղ ասացիք, չգիտեմ ինչ որ տեղ մուր էր, հետո ինչ որ ես խոսել եմ պարոն Մանուկյանին, խնդրեցի, որ այդ բաներով չոտկերով աշխատեն, իսկ որտեղ որ մրի խնդիրը չէր, թերությունները վերացվելա։ Հիմա բոլոր տեղերը, որտեղ թերություններ կար, բոլորը վերացված է, որը որ այդ կեղտոտության մրի հետ կապ չուներ, այո։ Որ չուներ, այո։ Շատ լավ։ Արաչիկայում մայրաքաղաքի մի քանի փողոցներում երթևեկության կազմակերպման փոփոխություններ կիրականացվեն։ Տրանսպորտի վարչությունից հայտնում են, որ ոստիկանությունից փաստաթղթերի են սպասում դրան իրականացնելու համար։ Մենք երևի մի քանի ամիս առաջ էինք էլի քննարկել այդ, մի 4 երևի որոշել էինք, որ Թումանյան 1-ը Մաշտոց Խաչմերուկները Խաչաձև երթևեկություն լինի։ Ինչ ենք դա նույնպես դրա մեջ ապրում քաղաքապետ։ Որտեղ այնտեղ էլի շինարական աշխատանքներ, չէ՞, գազոնը պետք է կտրվի, լուսացույցներ առանձին Խաչաձև անցնող հետիոտների հետ կապված առանձին հետիոտային լուսացույցներ։ Շատ լավ, ասենք առաջ։ Իսկ Հալաբյան փողոցում ամբողջությամբ ավարտին է հասցվել կանգառասրահների տեղադրման աշխատանքը։ Մենք նաև պարոն Բաբինյան, ինչքան գիտեմ, նաև խոսում ենք, որ բոլոր կանգառասրահները ճիշտ է փոխվել, դրա մասով ինչ ենք արել։ Պարոն քաղաքապետ, այսօր վերջնական մեր հաշվարկները կտանք պարոն Սարգսյանին, որպեսզի վերջնական որոշում կայացնենք։ Այսօր կլինի։ Այս պահին մայրաքաղաքում գործում է 51 տրոլեյբուս, առաջիկայում դրանցից 30-ը կփոխարինվեն նորերով, իսկ Երևանյան լճի շրջակայքի մաքրման աշխատանքները ընթացքի մեջ են։ Տանցեր շաբաթ կանաչապատում ՄԱԿ-ի կողմից իրականացվել է մաքրում, աղբը տեղափոխվել է, կարծեմ մանրամասների մասին ավելի լավ զեկուցի կանաչապատման ՄԱԿ-ի տնօրենը։ Հա, արդեն զեկուցել է պարոն Նազարյան, այդ պլաստմասը շերը որ կան, իրենք օգտագործման ոնց որ ենթակա են։ Այո, բայց մեզ պետքա որպեսզի դա պարբերաբար արվի։ Այդ հասկացանք, բայց ուզում եմ ասեմ, այն տեղեկատվությունը, որ անցած անգամ տվեցիք, ասացիք, այդ շշերը ենթակա չեն վերամշակման, պարզվեց, որ վերամշակմանը, չգիտեմ որտեղից եք այդ տեղեկատվությունը վերցրել։ Հուլիսի 25-ից սկսած մայրաքաղաքում առկա ու աշխատանքի ընթացքի մեջ գտնվող 237 շինհրապարակներից 109-ի նկատմամբ արձանագրություն է կազմվել, 49-ին նախազգուշացում ու ծանուցում է տրվել վարչական իրավախախտումների վերաբերյալ։ Այդ ժամանակահատվածում ընդհանուր թվով Երևան քաղաքում կազմվել է 171 արձանագրություն շինհրապարակների, այսինքն դրանք մտնում են նաև մյուս կառուցապատման շինհրապարակները։ Մայրաքաղաքի տարբեր հատվածներում նաև իրականացվել են կանաչապատման ու սալիկապատման աշխատանքներ։